Սիրելի հետևորդներ, եկեք այսօր մեր ուղիղ եթերը սկսենք աղոթքով, մանավանդ մեր աղոթքներում հիշենք այս պահին սահմանում մեր հայրենիքը պաշտպանող զինվորներին եւ խնդրենք, որ Աստված իր զորակցությունը, իր օրհնությունը եւ հովանին պահապան անի մեր բոլոր զինվորներին եւ պահպանի եւ մեր հայրենիքը եւ Արցախ աշխարհը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկես ցարքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերկինս եւ հերկրի։ Ըսած մեր հանապազորդ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թողուք մերոց պարտաբանած եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն պահպանիչ եւ հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր պահյա պահպանյա եւ օրհնյա ազգս հայոց Հայաստան եւ Արցախ աշխարհն զինվորն զորավարս ընթովանյավ սուրբ եւ պատվական խաչիկո փրկյա ազատյա հերևելի եւ հաներևույթ թշնամվույն արժանավորյա գոհությամբ փառավորել Հայր եւ Սորթի եւ Սուրբ Հոգիդ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Մեր այսօրվա ուղիղ եթերի եւ քննարկման թեման հայրենասիրությունն է, մանավանդ այն տեսանկյունից, որ շատ հաճախ մարդիկ հիշելով 6-րդ պատվիրանը, տասնաբանյա պատվիրանների շարքում հիշելով 6-րդ պատվիրանը, թե մի սպանիր, հարց են բարձրացնում կամ կարծիքներ են արտահայտում այն մասին, թե արդյոք այնինչ որ տեղի է ունենում ռազմաճակատում, պատերազմի ժամանակ, արդյոք այս պատվիրանի խախտումը չէ, եւ արդյոք մի սպանիր պատվիրանը չի հակասում հայրենասիրական զգացումներին, հայրենասիրական դրսևորումներին։ Բնականաբար պատվիրաններին անդրադառնալիս, բոլոր 10 պատվիրաներին անդրադառնալիս, պետք է գծել եւ կարևորել մի հստակ հանգամանք, որ 10 պատվիրանները, 5 կտակարանյան 10 պատվիրանները, բոլորը անխտիր, դրանք ոչ թե կոնկրետ իրավիճակներին վերաբերող սկզբունքներ են կամ արգելքներ են, այլ ընդհանուր ձևակերպումներ են, որոնք եւ ընդհանուր դրույթներ են։ Ուրիշ բան է, որ ժամանակի ընթացքում տարբեր մարդիկ կամ տարբեր կազմակերպություններ կարող են այս պատվիրանները մեկնել կամ վերաիմաստավորել, մեկնաբանել, բացատրել ամեն մեկը յուրովի եւ տարբեր կերպ։ Բայց երբ որ մենք ասում ենք օրինակ, մի գողացիր կամ մի սպանիր, մի շնացիր, սրանք են պատվիրաններ, բոլոր այս պատվիրանները շատ ընդհանուր ձևակերպումներ են եւ ոչ թե կոնկրետ մասնավոր օրինակներին վերաբերող, որովհետեւ ինչպես որ շատ հաճախ սրանք օրինաչափություններ են մեր կյանքի համար, օրինաչափություններ են, սկզբունքներ են կյանքը ճիշտ կազմակերպելու, հասարակական կյանքը ճիշտ առաջնորդելու եւ նաեւ հոգեվոր անձնական կյանքը կազմակերպելու համար։ Բայց ասենք հետագայում նաեւ նույնիսկ 5 կտակարանում շատ հաճախ մարդիկ 10 պատվիրանները սկսեցին շատ հաճախ կամայականորեն մեկնաբանել, օրինակ, ասենք մի շնացիր պատվիրանի դեպքում հրեա ռաբիները 5 կտակարանում ասում էին, որ եթե կոնկրետ խոսքը այստեղ բառացի շնանալու մասին է, այդ մեղքը գործնականում իրագործելու մասին է, բայց եթե այդ մասին մտածում ես եւ այլն, դա մեղք չի համարվում, բայց հետո եկավ Քրիստոս մեզ բոլորովին այլ բան ասեց, եթե նույնիսկ մտածում ես այդ մասին, արդեն իսկ մեղք է։ Հետեւաբար սրանք ոչ միայն կոնկրետ իրավիճակներին վերաբերող հրահանգներ են կամ արգելքներ են, այլ կոնկրետ մեր բոլորիս ընդհանրական կյանքին վերաբերող սկզբունքներ, որոնցով որ պիտի առաջնորդվի մարդկային կյանքը։ Իհարկե, մի սպանիր պատվիրանին անդրադառնալիս պետք է ընդգծենք, որ իհարկե շատ վատ է, երբ որ մարդը մարդ է սպանում, անկախ նրանից դա ազգամիջյան հարաբերություններին կվերաբերվի, անկախ նրանից դա կվերաբերի
տարբեր ազգերի հարաբերություններին կամ մարդկային, ընկերային հարաբերություններին միշտ էլ իհարկե դա ողբերգություն է, միանշանակ վատ է եւ սխալ է, երբ որ մարդը մարդ է սպանում։ Բայց խոսքը այստեղ բոլորովին մենք պիտի այս երևույթին կամ այս պատվիրանին մենք պիտի այլ տեսանկյունից նայենք։ Իհարկե սպանել չի կարելի, իհարկե կյանքը աստվածապարգև շնորհ է յուրաքանչյուրից եւ կյանքի Տերը յուրաքանչյուր մարդու Աստված է եւ բնականաբար շատ կարեւոր է որ մենք յուրաքանչյուր մարդու կյանքի համար պիտի եւ հոգ տանենք եւ հարգենք եւ ընդունենք որ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ապրելու բայց պատերազմական իրավիճակների ժամանակ մենք էլ նույնիսկ նոր կտակարանում տեսնում ենք որ ազգային պատկանելության, ընտանեկան պատկանելության, ընկերային պատկանելության պարագային Քրիստոս շատ հստակ ընդգծում էր, որ ամեն ինչ սկսվում է անձից, ընտանիքից, ազգից, ընկերային հարաբերությունից։ Այստեղ ասել, ինչպես որ շատ հաճախ աղանդավորները հայտարարում են, որ քանի որ հին կտակարանում գրված է, որ մի սպանիր, ես զենք չեմ վերցնի եւ իմ հայրենիքը չեմ պաշտպանի, սա ընդամենը մեղմ ասած վախի դրսևորում է եւ պատասխանատվությունից խուսափելու դրսևորում է, որովհետեւ երբ որ նույն այդ մարդու կյանքին վտանգ սպառնա, ինքը շատ էլ լավ կդիմի պաշտպանության եւ շատ էլ լավ զենք կվերցնի, եթե պետք է նույնիսկ դիմացին կսպանի։ Բայց երբ որ խոսքը գնում է հայրենիքը պաշտպանելուն, մարդիկ միանգամից հիշում են, գիտեք, մենք Աստվածաշնչում գրված է մի սպանիր եւ այլն, մենք պիտի զենք չվերցնենք եւ նման տարբեր անհեթեթ ձևակերպումներ։ Շատ հաճախ քրիստոնեական բարոյականության մեջ հատուկ ընդգծվում է յուրաքանչյուր մարդու համար սեփական կյանքի նկատմամբ հարգանքով եւ զգուշությամբ վերաբերվելու հանգամանք, որտեղ թե ինչպես մենք մեր անձին ենք վերաբերվում, այնպես էլ վերաբերվում ենք նաեւ դիմացինին։ Առհասարակ եւ նաեւ քրիստոնեական բարոյականության մեջ շատ կարևոր ընդգծվում է միասնության գաղափարը, պատահական չի շատ տարածված եւ բոլորիս ծանոթ այդ ձևակերպումը մեկ ազգ, մեկ հայրենիք եւ մեկ հավատք։ Այստեղ խնդիրը հենց ամբողջ այդ միասնության մեջ եւ այդ միասնությունը պահպանելու համար բնականաբար մի սպանիրը միշտ այդ միասնությունը քանդում է։ Բայց երբ որ խոսքը կոնկրետ տվյալ պարագային մասնավորաբար գնում է հայ-ադրբեջանական հակամարտության մասին, այստեղ ինչ միասնականության, ընդհակառակը մենք այստեղ մենք զենք ենք վերցնում մեր միասնականությունը, մեր երկրի, մեր ազգի, մեր ժողովրդի միասնականությունը պահպանելու համար, ոչ թե առհասարակ եղած միասնականությունը քանդելու համար։ Եթե մենք անդրադառնում ենք մի սպանիր պատվիրանին, ապա մենք այստեղ չենք սպանում, մենք պարզապես պայքարում ենք հանուն կյանքի եւ սա շատ հստակ ձևակերպում է որքան էլ որ մարդիկ փորձեն գեղեցիկ փիլիսոփայական ձևակերպումներով խոսել մարդասիրությունից խոսեն ուրիշներին հարգելու ուրիշի կյանքը հարգելու մասին եւ այդ գեղեցիկ ձևակերպումների պատրվակով խուսափեն պատերազմին մասնակցելուց խուսափեն երկիրը պաշտպանելուց իրենց ընտանիքը իրենց պաշտպանելուց իհարկե սրանք ավելի շատ ոչինչ չասող ձևակերպումներ են որովհետեւ առհասարակ աստվածաշնչային որևէ պատվիրան, եթե մենք ընդհանուր դիտարկում եւ ձևակերպում ենք եւ այդ ընդհանրության մեջ փորձում ենք կոնկրետ եզրահանգման գալ, այստեղ ավելի շատ մենք սկսում ենք մանիպուլյացիայի ենթարկել եւ աստվածաշնչային այս կամ այն աղճատել եւ մեկնաբանել յուրովի։ Տեսեք, միանշանակ ոչ մի քրիստոնյա պետություն, առավել եւս մենք հայերս երբևէ կամ հայ առաքելական եկեղեցին երբևէ չի ասել, որ սպանելը լավ է, որ անպայման պիտի սպանես,
որպիսի ինքնահաստատվես, որպիսի հզորանաս եւ այլն եւ այլն։ Մանավանդ մենք հայերս միշտ ընտրել ենք ոչ թե սպանելու, այլ արարելու ճանապարհը, մեր երկիրը զարգացնելու, միասնականությունը մեր ամբողջական դարձնելու, ամուր դարձնելու։ Մենք միշտ ընտրել ենք ստեղծագործ ճանապարհը։ Մենք երբևէ խնդիր չենք ունեցել մի սպանիր պատվիրանի հետ, երբևէ մենք չենք մտածել ավարայրի ժամանակ, Արցախի պատերազմի ժամանակ, Սարդարապատի գոյամարտի ժամանակ, երբեք չենք մտածել, մենք խախտում ենք այս պատվիրանը, թե ոչ, որովհետև մեր պայքարը ոչ թե սպանելու համար է, այլ մեր պայքարը կյանքի համար է, հանուն կյանքի է, մեր երկրի, մեր ժողովրդի, մեր դրացու, մեր կողքին կանգնած մարդու։ Եվ բնականաբար այստեղ երբ որ մենք խոսում ենք հայրենասիրությունից, բնականաբար հայրենասիրությունը սկսում է սեփական անձից, սկսում է ընտանիքից, հասարակությունից, ընկերային հարաբերությունից մինչև ավելի բարձր հայրենասիրության գաղափարին հասնելով, որովհետև շատ հաճախ մարդիկ ասում են, որ մենք փորձում ենք հաշտության եզրեր գտնել, փորձում ենք խաղաղության հրավիրել մարդկանց, շատ լավ է, եթե այդ մարդը պատրաստ է խաղաղության քո հրավերներին կամ քո կոչին լսելու, խնդրեմ, մենք միշտ էլ ասել ենք եւ միշտ էլ այդ սկզբունքին հետևորդն ենք, որ եթե հնարավոր է որևէ բան խաղաղությամբ լուծելու, բայց այս պարագային մենք հողեր չենք զավթում, այս պարագային մենք ուրիշ ունեցածը չենք զավթում, մենք այս պարագային մեր ունեցածն ենք պաշտպանում եւ նույնիսկ կյանքի գնով եւ Ավետարանը նաև մեզ սովորեցնում է, թե չկա ավելի մեծ սեր, քան այն, երբ որ մարդը պատրաստ է իր կյանքը տալու իր դրացու համար։ Այստեղ մեր զինվորները ամեն օր պաշտպանում են մեր հայրենիքը, իրենց կյանքը վտանգում են մեր ապահովության եւ մեր փրկության համար։ Առավելագույնը այս իրավիճակում, որ մենք կարող ենք անել, իրենց կողքին լինելն է։ Եթե հնարավոր է ֆիզիկապես, եթե ոչ, իրենց կողքին լինելը մեր ամրությամբ, մեր սիրով, մեր միասնականությամբ եւ ոչ թե պառակտվելով։ Հետևաբար հայրենասիրությունը այսպես գեղեցիկ բառ կարող է լինել ականջի համար լսելի, բայց հայրենասիրությունը շատ գործնական դրսևորում է մանավանդ այս օրերին, մանավանդ այս իրավիճակում յուրաքանչյուրիս համար։ Ըստ հայրենասիրություն բառը երկու բաղադրիչ ունի, չէ՞, հայրենիք եւ սեր։ Հայրենիք ասելով մենք ընկալում ենք այս տարածքը, հողը, ջուրը, օդը, մեր սարերը, մեր ձորերը, մեր սահմանները եւ այլն։ Բայց այդ ամեն ինչ որ կա այս տիրույթում, այդ ամենը սիրողը մենք ենք, այդ ամենի համար պայքարողը մենք ենք։ Եվ այստեղ մենք չենք անում այդ պայքարը սպանելով չէ որ առաջնորդվում է, այլ ընդհակառակ այդ եկածը պահպանելու ազնիվ մղումով եւ ձգտումով։ Մենք հայերս համենայն դեպս այդպիսին ենք, իբրև ազգ, իբրև հավաքականություն, մենք չենք փորձել ուրիշի ունեցածը զավթել, մենք միշտ ինքնության, լինելիության, կյանքի համար պայքարել ենք, մենք միշտ պաշտպանել ենք ինքներս մեզ եւ միշտ պատրաստ ենք եղել պաշտպանվելու եւ դա միշտ արել ենք պատվով, ինչպես որ այսօր անում են մեր զինվորները։ Հետևաբար հայրենիքը մեկ բան է, հայրենասիրությունը այդ յուրաքանչյուրիս առաքելություն է, յուրաքանչյուրիս գործն է։ Եթե այնպես չի, որ երբ որ մենք քրիստոնեության տեսանկյունից խոսում ենք հայրենասիրության մասին, այնպես չի, որ քրիստոնեությունը բերեց այս գաղափարը։ Իհարկե հին աշխարհում էլ մարդիկ պակաս հայրենասերներ չէին, անտիկ շրջանում էլ մարդիկ պակաս հայրենասերներ չէին, հռոմեական կայսրության մեջ, հունական թագավորության մեջ, քրիստոնեությունից առաջ Հայաստանում, իհարկե մարդիկ պակաս հայրենասերներ չեն եղել, բայց շատ հաճախ հայրենասիրությունը օրինակ ասենք հռոմեական կայսրության, մակեդոնացու կայսրության, որևէ կայսրության պարագային, եթե նայենք, ավելի շատ եսակենտրոն է եղել։ Եթե դու այդ կայսրության, հռոմեական կայսրության քաղաքացի ես, դու բացարձակ արժեք ես։ Մնացածը ուղղակի ոչ մի բան են։ Կարելի է մյուսներին ջնջել, մյուսներին տիրել, մյուս պետություններին ոտնակոխ անել։ Նույնը մակեդոնացու կայսրության ժամանակ, նույնիսկ իսրայելական ժողովրդի 5 տակարան Իսրայել ժողովրդի պարագային, որ իրենք էին ընտրյալ ազգը, մնացածը ոչ մի բան էին։ Այսինքն հին աշխարհում շատ ավելի այդ եսակենտրոն դրսևորումը կար հայրենասիրության, որը որ քրիստոնեությունը մաքրեց,
Քրիստոնեությունը եկավ ասելու շատ լավ է, որ դու քո հայրենիքը սիրում ես, շատ լավ է, որ դու հպարտանում ես, որ դու Հռոմի քաղաքացի ես, կամ դու հույն ես, կամ դու հրեա ես եւ այլն։ Բայց պետք է ընդունես, որ կան ուրիշ ազգեր էլ, ուրիշ ժողովուրդներ էլ, որոնք նույնպես ունեն իրավունքներ։ Դու չես կարող ուղղակի ստրկացնել եւ այդ մարդկանց ունեցածը հարստությունը յուրացնել ու դրա համար պատասխանատվություն չկրել։ Պետք է հարգել նաեւ մյուս ազգերին։ Եվ քրիստոնեությունը այդ եսակենտրոնությունը, եսականությունը հանեց հայրենասիրության այդ դրսևորումից։ Եվ այստեղ շատ կարևոր է նաև, որ քրիստոնեությունը ընդգծեց հետևյալը, որ քրիստոնեության մեջ կերտվում է մարդը, բարոյական մարդը, ով իր հայրենիքը այնպես է սիրում, որ այդ հայրենիքը դառնում է հավիտենական արժեք։ Եվ մենք ունենք մեր զինվորների, նահատակ զինվորների օրինակը, ովքեր որ իրենց կյանքը տվեցին եւ իրենց նահատակությամբ մեր հայրենիքը դարձավ հավիտենական։ Հիմա նույն այդ առաքելությունը, նույն այդ կոչումը տրված է յուրաքանչյուրիս, որքանով մենք կկարողանանք պատվով այդ առաքելությունը իրականություն դարձնել։ Ապրել այնպես, որ մեր հայրենիքը իրականում դառնա հավիտենական, որովհետեւ եւ Հայաստանի հայերիս գոյության, մինչև այս պահը մեր գոյության ամբողջ գաղտնիքը հենց այստեղ է, որ հայրենասիրությունը այնպես է արժևորվել եւ վերաիմաստավորվել, որ հայրենիքը դարձել է հավիտենական արժեք։ Ու այստեղ բնականաբար քրիստոնեությունը, եկեղեցին եւ հայոց բանակը, այն մարդը, ով միշտ պատրաստ է եղել հայրենիքի համար կռվելու եւ իր կյանքը տալու, այս երկու կարևոր հիմնասյուներն են կերտել մեր հայրենիքի հավիտենականությունը։ Բնականաբար խաղաղ պայմաններում նույնպես մենք այս գոյապայքարը ունենք եւ սերը հայրենիքի նկատմամբ ձևավորվում է հոգեվոր մշակութային արժեքներ ստեղծելով, որոնք ամբողջացնում եւ լիարժեք են դարձնում հայրենիքը ավելի բովանդակային առումով։ Բնականաբար մենք այսօր շատ հաճախ այս մասին խոսում ենք, որ Ղարաբաղը մեզ համար պարզապես հող կամ տարածք չէ, Ղարաբաղը մեր պայքարն է, Ղարաբաղը մեր հավատքն է։ Մեր նահատակ զինվորները այս պատգամը թողեցին մեզ, ստեղծելով Արցախի հանրապետությունը եւ Արցախի հանրապետության գոյության հավիտենականությունը մեր կյանքի իմաստն է։ Սրանով են ամուր այսօր սահմանին կանգնած մեր զինվորները։ Սրանով է իմաստավորվում յուրաքանչյուր նահատակ զինվոր իր նահատակությամբ, իր զոհաբերությամբ, այլապես ինչպես կարող ենք բացատրել այն խիզախումները, այն հայրենասիրական դրսևորումները, որ մենք տեսնում ենք մանավանդ մեր երիտասարդ զինվորների օրինակի մեջ։ Ուրեմն հայրենասիրության մեջ նաև շատ կարևոր է պատկանելիությունը, հասկանալու համար մենք որ ազգին, որ երկրին, ինչ մշակույթի, ինչ ինքնության ենք պատկանում։ Սրանով է գործում եւ իմաստավորվում հայրենասիրությունը։ Ինչպես որ բնական է, չէ, յուրաքանչյուրիս համար սերը ծնողի նկատմամբ, այնպես էլ առավել բնական է սերը հայրենիքի նկատմամբ։ Եվ շատ հստակ օրինաչափություն է, որ հայրենասիրության սաղմը ընտանիքի մեջ է։ Ու պատահական չէ, որ մեր եկեղեցու քրիստոնեական վարդապետության մեջ հատուկ ընդգծվում է եւ կարեւորվում ընտանիքը, որովհետեւ այդ ընտանիքից է դուրս գալիս զինվորը, այդ ընտանիքից է ծնվում սպան, այդ ընտանիքում է ծնվում բանվորը, պաշտոնյան, ռամիկը, գյուղացին, ամեն ինչ, այն ինչ որ կա մեր հայրենիքում բովանդակային իմաստով ծնվում եւ ստեղծվում է ընտանիքից։ Ու այս առումով է կարեւոր ընտանիքի ամբողջականությունը, ընտանիքի առողջ ընտանիք ունենալու գաղափարը, ընտանիքի միասնականությունը։ Ինչպես որ քրիստոնեությունը ես քիչ առաջ ընդգծեցի, որ հայրենասիրությունը մաքրեց եսական դրսևորումներից, որ այո, մենք հասկանում ենք եւ այսօր էլ ընդունում ենք, որ մեզանից բացի կան տարբեր ազգեր, որոնց նկատմամբ պետք է հարգանք ունենալ, որոնց կյանքի նկատմամբ պետք է նաև պատասխանատվություն, եւ մենք ունենք դա։ Այս պարագան բոլորովին այլ է։ Մենք չենք հարձակվում ինչ-որ մեկին սպանելու։ Մենք պարզապես ստիպված ենք լինում սպանելու, երբ որ մարդիկ, եթե կարելի է այդպես անվանել, երբ որ թուրքերը հարձակվում են մեզ վրա։ Մենք չենք սպանում,
Մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, մենք պաշտպանում ենք մեր կյանքի եւ ապրելու իրավունքը։ Եվ կարծում եմ, որ այս դեպքում մենք շատ ավելի դրա իրավունքը ունենք։ Ուրեմն քրիստոնեության մեջ չկա կոսմոպոլիտիզմ, չկա այդ կեղծ գաղափարը, որ ես տիեզերքի քաղաքացի եմ եւ աշխարհը իմ հայրենիքն է։ Սա անգրագետ մեղմ ասած եւ ամենակործանարար ձևակերպումն է, ամենակործանարար գաղափարն է, որ այսօր շատ հաճախ կարող է սերմանվել նույնիսկ մեր երիտասարդության մեջ, ում է պետք անսեռ առանց պատկանելիության մարդը, որևէ բանի այդ մարդը պետք չի, որևէ արժեք այդ մարդը չի կարող ստեղծել, այդ մարդը միայն կարող է ուտելու կյանքի հաճույքները վայելելու համար ապրել, միայն դա կարող է իր կյանքի նպատակը լինել, ուրիշ ոչ ավելին։ Հետևաբար քրիստոնեությունը չի կարող ընդունել կոսմոպոլիտիզմը։ Քրիստոնեության մեջ շատ հստակ ընդգծվում է պատկանելիության խորհուրդը, պատկանելիության կարևորությունը։ Իրական հայրենասիրությունը հենց այս պատկանելիությունը, ես ում եմ պատկանում, ինչ ինքնության կրող եմ, ինչ արժեքի, ինչ մշակույթի կրող եմ, սա է, որ ազնվացնում է մարդուն, եւ սրա համար կարելի է իհարկե նահատակվել, սրա պետք է ապրել, պետք է նաև, եթե անհրաժեշտ է նաև նահատակվել։ Նույն Պողոս առաքյալը հռոմեացների ուղված իր նամակում շատ հստակ այնտեղ առավելություն է տալիս իր ազգին։ Նույն նոր կտակարանի մեջ ինքը տալիս է առավելությունը իր ազգին, իր համար այդպես է, ինքը սիրում է իր ազգին, ինքը պատկանում է այդ ազգին, եւ բնական է ու շատ նորմալ է դա, եւ ցավում է իր ազգի անհաջողությունների համար։ Հիսուս նույնպես եկավ աշխարհ եւ գործեց իր ժողովրդի հետ, իր ժողովրդի մեջ, այն միջավայրում, որտեղ ինքը ծնվել էր եւ որտեղ որ ինքը եկել էր աշխարհ, քրիստոնեական հայրենասիրությունը, որի մեջ հատուկ ընդգծվում է պատկանելիությունը, սա է, որ կերտում է բարոյական մարդուն, ով սկսում է իր անձից, իբրև մարդ, ինչ պատկանելություն ունեմ, ինչ ինքնություն ունեմ, այստեղ միայն էթնոսը չի, այստեղ միայն գեները չեն, ինչքան մարդիկ կան, որ գեներով կարող են հայ լինել, բայց բացահայտ մերժեն, ասեն, որ ես ոչ մի ազգի չեմ պատկանում, կամ ես հայ չեմ, ինչքան մենք այդպիսի մարդկանց գիտենք, եւ ինչքան մարդկանց գիտենք, ովքեր որ գեներով գուցե հայ չեն, բայց մեզանից շատ ավելի հայ են, իրենք այդպես են իրենց զգում, այդ ինքնության կրողը կարող են լինել, այդ արժեքների, այդ մշակույթի կրողը կարող են լինել, հետեւաբար այո, բոլորիս մեջ հայի գենը կարող է լինել, բայց որքանով մենք դա արժևորում ենք ու կարևորում ենք, որքանով մենք դա կարողանում ենք ապրել ու գնահատել, ուրեմն որքան այստեղ շատ կարևոր է պատկանելիությունը, չի կարող մարդը լինել անդեմ, այո, ես այս ընտանիքի անդամ եմ, ես այս ազգի անդամ եմ, եւ դա ինձ համար պատիվ է, որովհետեւ հայրենասիրությունը միայն այն չէ, որ երբ որ կենացների ժամանակ մենք հողի ջրի մասին ենք հիշում եւ դրա համար կենաց ենք խմում, հայրենասիրությունը այն չի միայն, որ գովերքում ենք ինչքան գեղեցիկ է մեր հայրենիքը, հայրենասիրությունը այդ գեղեցկությունը, այդ հրաշքը պահպանելու մեջ է, հայրենասիրությունը այդ գեղեցիկը տեսնելու, գնահատելու եւ դրանով ապրելու մեջ է, հայրենասիրությունը միայն խոսքերով ու կենացներով չի ու գեղեցիկ լոզունգներով չի, որ դրսևորվում է, հայրենասիրությունը մեր հստակ պատկանելիության մեջ է, որ մենք գիտենք, որ մենք այս ազգի ներկայացուցիչ ենք եւ մեզ համար դա պատիվ է։ Եվ սա այն միջավայրն է, որտեղ ես կարող եմ արժեքներ ստեղծել, եթե նույնիսկ պետք է կյանքի գնով։ Այ մեր զինվորները ամենօրյա այս պայքարի մեջ են։ Գուցե մենք իրենց օրինակից շատ հաճախ առիթ պիտի ունենանք սովորելու, կանգնելու սահմանին, որովհետև այնտեղից է, որ սկսվում է մեր հայրենիքը, այնտեղ է, որ առավել գնահատում ես ու սիրում ես քո հայրենիքը։ Սա այն հնարավորություն է մեր հայրենիքը մեզ տրված, փոքր է կամ մեծ է, կարևոր չէ, բայց այս այն հնարավորություն է, որտեղ մենք կարող ենք լինել հայ, կարող ենք լինել այնպիսին, ինչպիսին մենք ուղղակի կոչված ենք, որտեղ հայրենասիրությունը միայն ասել թե ինչքան գեղեցիկ է մեր հայրենիքը, դա չէ, հայրենասիրությունը նաև հայ մարդուն սիրելն է, քո նմանին,
քո տեսակին սիրելն է։ Մենք այսօր շատ ավելի կարիք ունենք հենց սրա, ոչ թե միայն հայրենասիրության, այլ հայասիրության։ Չէ՞ որ մենք բոլորս նույն այս հնարավորությունն ենք, ապրելով այս երկրում, այս քաղաքում, այս գյուղում, այս մարզում, կարևոր չի որտեղ, բայց այս տարածաշրջանում, այս հողի վրա մենք բոլորս ապրում ենք միասին։ Ու շատ կարևոր է այստեղ հայասիրությունը, որը մեզ դարձնում է առավել միասնական։ Այ մի սպանիր այստեղ երբևէ արդարացված չէ։ Ցանկացած սպանության դրսևորում այստեղ միանշանակ դատապարտելի է։ Այստեղ միանշանակ մեղք է։ Բայց նորից եմ ընդգծում, այն ինչ որ անում են մեր զինվորները, իրենք մարդ չեն սպանում կամ իրենք մարդասպան չեն, սա աբսուրդ է։ Եվ նույնիսկ աբսուրդ է սա շահարկել ու խաղարկելը։ Ընդհակառակը մենք բոլորս պիտի կանգնենք այդ զինվորի թիկունքին եւ այդ զինվորի կողքին, եթե դրա կարիքը կա, եւ մենք էլ եթե պետք է իրենց հետ սպանել, հանուն մեր գոյության, հանուն մեր արժեքների, հանուն մեր հայրենիքի եւ մեր հավատի։ Սա է յուրաքանչյուրի առաքելությունը, որովհետեւ եթե մի բանի համար, որ մենք ապրում ենք, պատրաստ չենք մեռնելու, իմաստ չունի այդ կյանքը։ Ուրեմն ինչքան կարևոր պիտի լինի հայրենիքը մեզ համար, հանուն որի պատրաստ պիտի լինենք մեր կյանքը տալու։ Ուրեմն այդ դեպքում հայրենիքը արժևորված է, իմաստավորված։ Ուրեմն այդ դեպքում մենք կարող ենք ապրել։ Ուրեմն այդ դեպքում է, որ մեր հայրենիքը կարող է դառնալ հավիտենական։ Ու այս ճանապարհին նորից ես ուզում եմ մեր աղոթքներում հիշենք մեր զինվորներին։ Թող այս ճանապարհին Աստված իր օրհնության մեջ եւ զորակցության մեջ պահի մեր զինվորներին։ Եվ տա Աստված, որ մենք կարողանանք առանց կորուստների հասնել այն բաղձալի հաշտեցման կամ այն բաղձալի կետին, որին ձգտում ենք այսօր բոլորս իբրև ազգ, իբրև հավաքականություն։ Իսկ մեր ամենակարևոր պայմանը Արցախի իրավունքն է, մեր ազատ անկախ ապրելու իրավունքն է, ինչի համար եւ պայքարում ենք։ Ու այս պայքարի մեջ որքան որ հնարավոր է, պիտի ընդգծվի ու կարևորվի մեր պատկանելիությունը, մեր ինքնությունը։ Կարևոր չի ով ինչ տեսակետներ, կարևոր չի ով ինչ մոտեցումներ ունի, հոգևոր, քաղաքական եւ այլն եւ այլն։ Այստեղ է որ մենք պիտի համախմբվենք, այստեղ է որ պիտի մենք դառնանք միասնական, հասկանալով որ բոլորս մեկ ընտանիքի անդամ ենք եւ թող Աստված ամուր հաստատուն պահի այս ընտանիքը։ Հիմա եթե թույլ կտաք փորձենք նաեւ անդրադառնալ հարցերին, որոնք այս ընթացքում հետևորդները ուղղել են մեզ։ Ասացեք խնդրեմ, ինչ է իրենից ներկայացնում Աստվածաշնչյան երկերքոց գիրքը եւ ում է ուղված այդ ամենը։ Երկերքոցը փոխաբերական իմաստով Քրիստոսի եւ եկեղեցու հարաբերության եւ սիրո գովերքումն է եւ պատմությունն է։ Հարսը եկեղեցին է, փեսան Քրիստոս է եւ գեղեցիկ ու խոհափիլիսոփայական գեղեցիկ համեմատություններով հեղինակը երկերքոցի հենց գովերքում է Աստծո եւ իր ժողովրդի, Աստծո եւ եկեղեցու միությունը։ Ճիշտ է արդյոք, որ հացը չի կարելի գցել աղբը։ Գիտեք, եթե ինչու պիտի գցենք աղբը, հացը հնարավոր է տալ կենդանիներին, այսինքն ըստ նշանակության օգտագործել, բայց եթե հացը այլևս պիտանի չի օգտագործելու, բնականաբար մենք պիտի թափենք աղբը, այստեղ մեղքի հանգամանք չկա։ Կարծեք թե հարցերը այսքան էին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ մեզ միանալու եւ նաեւ ձեր հարցերի համար, թող Աստված իր սիրով, իր օրհնության մեջ պահի մեզ ամենքից խաղաղ ու ապահով մեր զինվորներին։